Կարծիք հաղորդաշարի ստեղծագործական խումբը վերջին տարիների ընթացքում քանից սարի տեր ունեցել հանդիպելու ամենայն հայոց կաթողիկոս նորին Սուրբ Օծություն Տեր Վազգեն Առաջինի հետ հարցազրույցներ ունենալու մեր կյանքին առնչվող տարբեր հարցերի եւ խնդիրների շուրջը։ Եվ մեզ համար խիստ ուրախալի էր ու պարտավորեցնող այն իրողությունը, որ Վեհափառը ամեն անգամ հավաստում էր, որ հնարության սահմաններում դիտում է մեր հաղորդաշարի թողարկումները, եւ դա է պատճառը, որ ինքը սիրով համաձայնում է ընդունելու մեր ստեղծագործական խմբին։ Մեր վերջին հանդիպումը կայացել այս տարվա փետրվարին։ Ազդարար թերթի 200-ամյակի արթիվ Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ Խաչքարի օծումը, որը հետո տեղափոխվելու էր Հնդկաստանի Մադրաս քաղաք և տեղադրվելու հայ մամուլի առաջնեկի ազդարարի հիմնադիր Հարություն քահանա Շմավոնյանի գերեզմանին։ Մենք մանրամասն նկարահանումներ էինք կատարում ազդարար 200 պայմանական վերնագիրը կրող տեսաֆիլմի համար, և մինչև այժմ այս կադրերը եթեր չեն հեռարձակվել։ Մենք դիտենք հատվածներ այդ նկարահանումներից և հաղորդակից լինենք մեծ հայի խորաթափանց խոհերին ու մտորումներին, ինչպես նաև այն հոգևոր արարողությանը, որը կատարում էր ինքը Վեհափառը, հայոց մեծ հայրապետը։ Անհոր եւ օրդով եւ օգնիսով, ամեն։ Սերեցյալ բարեբաշտ ժողովուրդ, ինչպես հայտնի է մեզ բոլորիս, հայ ժողովրդի ճակատագիրը իր մայր հայրենիքում եղել է չափազանց ողբերգական, հատկապես Բաքրադունյաց մեր թագավորության անգունից հետո, 11-րդ տարուց հետո։ Այնպիսի ծանր պայմանների մեջ գտնվել է մեր ժողովուրդը, որ ստիպվել է հաճախ իր հայրենիքը թողնել և հեռանալ հեռավոր ափերին դեպի Լեհաստան, Մոլդավիա, 13-14 տարերին, դեպի մերձավոր արևելքի երկրներ, դեպի Բարսկաստան, Շահապասի բռնակախտի առիթով, դեպի ռուսաց երկիրներ, ահա նույնիսկ մինչև Հնդկաստան, 16-17-րդ տարիից հետո, որոնք տեղափոխվել են ընդհանրապես Բարսկաստանից այնադեմ։ Ահա այս պատկերը, եթե մի բահ նկատի ունենանք, կանտրադառնանք իրապես մեր ազգի ողբերգական պատմության այդ դարաշրջաններին։ Երկար է հայոց ողբերգությունների և դարավանքների պատմությունը, բայց այնուամենայնիվ այդ ծանր պայմանների տակ հայերը, մեր նախնիկ, ուր որ գնացել են այլ երկրներ բնակվելու համար, նրանց առաջին ցևուկ բարդագալությունն է եղել կառուցել աղոթքի դներ, հայ եկեղեցիներ, հայկական եկեղեցիներ, շատ տեղեր հիմնել են նույնիսկ գրթական հաստատություններ, դպրոցներ և այլ մշակութային կամ բարեսիրական ուղություններ, նույնիսկ երիտասարդական կազմակերպություններ, ինչպես Մոլդավիայում, օրինակ, որպեսզի շարունակեն պահպանել իրենց ազգային հոգևոր ինքնությունը։ Կարող ենք ասել, որ այդ տարերի ընթացքում հայ ժողովուրդը դեպավես պայքարել է
իր այդ հոգևոր եւ աշխային ինքնությունը պահպանելու համար եւ ընդհանրապես հաջողվել է նրան այդ կատարել հակառակ բաժանակիր պայմանների երբեմն։ Այսպես հիմնվել է նաև 18-րդ տարի շրջանում հնդկահայոց հայկական կահույքը, կենտրոնացած մանավանդ երեք հիմնական մեծ քաղաքներում՝ Կալկատա, Բոմբեյ և Մադրաս։ Մեծ քաղաքներ են այսօր էլ ծանոթ ամբողջ աշխարհին։ Այդ երեք քաղաքներում այսօր էլ կտեսնենք բազմաթիվ հուշարձաններ, որոնք պատմում են հայ քաղաքականության յանքի մասին վերջին 200-300 տարիների շրջանում։ Եվ լուսավոր մի բահ է հնդկահայոց կյանքում և առասարակ հայ ժողովրդի կյանքում, որ Մադրաս քաղաքում ուղի 200 տարի առաջ վառվում է մի ճրակ, լույսը հայ քրի և քրականության, առաջին անգամ լինելով այնտեղ բնակվող Հարություն քահանաշմամունյան համեստ, բայց քրակետ և վայծարամիտ անձնավորություն հրավարագել է առաջին հայկական բարբերատերտը աստարարանունով 1794 թվականին, ուղի 200 տարի առաջ։ Երկար կյանք չի ունեցել աստարարը, սակայն եղել է նախագահապետը հայ կյանքում իբրև հայկական մամուլի հիմնադիր։ Մենք մանավանդ այսօր, երբ ապրում ենք մեր անկախ հայկական հանրապետության հովանու ներքև, և նախանցախնդիր ենք, որ պահպանվի ազգային ոգին բոլոր խրակավարներում, մենք բարդ ենք համարում մեզ չմոռանալ Սուրբ հիշադակը Հարություն քահանայի և պարապանել նրա գործը։ Եվ ես ուրախ եմ, որ քանի օր առաջ ինձ այցելեց մեր հանրապետության մշակույթի նախարար Տեր Հակոբ Մովսես, առաջարկ բերելով, որ հանդիսավոր հոգեանքիստ կատարենք Մայր Աթոռում այստեղ, և օգնենք, օծենք մի հայկական խաչքար հատուկ պատրաստված, որ ինք և ուրիշ մատվավոր անձնավորություններ մոտ երկու շաբաթ հետո կարծեմ պիտի փոխադրեն Մադրաս, որպեսզի զետեղեն այդ խաչքարը, օրհնված խաչքարը Հարություն քահանաշմամունյանի քերեսմանի վրա հայ եկեղեցու կողքին այնտեղ։ Մենք հպարտ ենք, որ հայ բարբերատերտի, հայ մամուլի հիմնադիրը մի հայ քահանա է եղել։ Մենք հպարտ ենք, որ հայ մամուլը հետագալ տարիներին զարգացավ մինչև մեր օրերը և այսօր արդեն և Մայր Հայրենիքում և արտասահմանում գրեթե ամեն հայի հարգիտակ ամենօրյա սնունդն է հանդիսանում հայ թերթը, պարբերատերթը, ամսաթերթը կամ դարեկիրկը։ Մենք հպարտ ենք նաև, որ պատիվությունը ունինք և հոգեկան մխիթարությունը այսօր
օրհնելու եւ օջելու այս Խաչքարը, որ պիտի փոխադրվի Մադրաս շուտով։ Ես անձնապես կոխ եղա, թեև մտածել էի այդ մասին, պետք է ասեմ, սակայն ամենայն դեպս ինձ համար շատ հաճելի եղա, որ մեր մշակույթի նախարարը պարոն Մովսես ինքն էլ առաջարկեց ինձ, որպեսզի մի հատուկ կոնտակտ խմբագրեմ այս 200-ամյակի առիթով։ Ես սիրով այդ գործը կատարել եմ, կոնտակտը կրել եմ արդեն, և քիչ հետո, իմ խոսքից հետո պիտի ընթերցվի այստեղ իմ կոնտակտը, նվիրված ուրեմն Հարություն քահանա Շմավոնյանի աշտարար տերտի հրադարակության 200-ամյակի արդին։ Եվ պիտի աղոթենք Օկեանոսյան շրջանում պահին, որ դերը միշտ պայծառ պահ է հիշադակը Հարություն քահանային և երկնքում, և երկրի վրա մեր կյանքում։ Եվ թող Աստված ուժ և կարողություն և նորանոր ներշնչանքներ բարգեւի մեր ժողովրդի զավակներին, որպեսզի նաև հետայսու Եղավիթյան ծաղկի, կարավորվի հայ քիրն ու քրականությունը և հայ մամուլը։ Օրհնություն Հարություն քահանա Շմավոնյանի հիշատակին, օրհնություն նաև ձեզ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ողջ ներուժ զորացյալ Սուրբ Հոգու և հավետորդյալ իդեաների եւ իմենջ, ամեն։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչեսու գնգալգեցու եւ օղորմյա օրհնություն եւ փառք հոր եւ օրդվո եւ օգուն սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Անկուցելոց Քրիստոս Աստված արահանքիստ և ողորմություն և մեզ մեղավորած շնորյաս կավություն և ստողություն հանցանաց։ Եվ եւս խաղաղության Տեր աղաչեսու, վաստանգության օգոցն աղաչեսու գսպրգիչը մեր Քրիստոս, ձեզ ոսան տարկած ընդասերսը և ըս մեզ կեցուսե շնորհի ողորմության յուրով, ամենատալ ներ Աստված մեր կեցո և ողորմյա։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։
օրհնեցի, օծի և սրբեցի, Խաչքարս այս մշալով, Սուրբ Խաչես և Սուրբ Ավետարանով, Ես սրբալույս բյորոնով, Եվ ավորս շորի վամբով, Սերպեսցի Խաչքարս այս նշալով, Սուրբ Խաչես և Սուրբ Ավետարանս, Եվ սրբալույս բյորոնս, Եվ ավորս շնորհի վամբով, Աչես սուգս դերձից ավատ պրգեստը ըզմեզ իմեղաց, Եվ գեծուս է շնորի ողորմության յուրո ամենագալ դեր աստված մեր, գեծո եմ ողորմյան։ Բախպանից չև հույս ավադացելոս Քրիստոս աստված մեր բախյա, բախպանյա, իվորդնյա, Սայաստանյայից առակելական Սուրբ Եկեղեցին, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին, Սամայն հավատացյալ ժողովուրդս Հայոց, Ի Հայաստան, Ի Սպիրոս աշխարհի, Եվ Հանրապետություն Հայաստան աշխարհի ընդունման Սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղության, Բրգե ազատյա հերևելի և աներևույթ դշնամյաց, Արժանավորյա գողության փառավորևս քեզ ընդոր, Եվ ընդոքույթ սրբո, այժմ և միշտ, Եվ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Oh.
Խաչքարի օծումից հետո ամենայն հայոց կաթողիկոսը վերանում ընդունեց Հայաստան-Հնդկաստան ընկերության անդամներին, ջերմ ու անկեղծ զրույց ունեցավ հայ մամուլի պատմության հնդկահայ գաղութի վերջինիս հնարավորությունների մասին։ Ձեզ ենք ներկայացնում նրա հետ մեր ունեցած հարցազրույցը ամբողջությամբ առանց մոնտաժի։ Վեհափառ Տեր, մենք Հնդկաստանում ենք եղել, հիշում էին դեռևս ձեր այցելությունը Հնդկաստան։ Ամեն անգամ չէ, քանի հաղորդում եղավ, շատ էր, բայց 3-4 շատը և ձեր բերջախոս ճարեր լսեցինք։ Հիմա շատ լավ կլիներ, չնայած ընդամենը 150 մոտ 200 հոգի են մնացել Հնդկաստանում հայեր, ցավոք այդքան քիչ։ Մենք առիթ ունենք ձեր խոսքը, որպեսզի այնտեղ եկեղեցում կամ դպրոցում լսեն, եթե հնարավոր է 1-2 խոսքով դիմեք մեր հայրենակիցներին։ Կոնտակտը կա, լավ։ Մադրաս հայ չգա գրեթե։ Ինչ կան գիտեմ, Մադրասում բահաբան մգար, վճարված Կալկատայի վարչության կողմից։ Ես վերջին անգամ երբ այցելեցի, մի բարակա էլ հայտնեմ ձեզի, բարոն նախագահին ասեցի, մի 20 տարի առաջ մենք մի եպիսկոպոս ուղարկեցինք Գալգատա, հայ գազուն արքեպիսկոպոս, որ մահացած է հիմա, և նա շատ լավ հոգևորական էր, հավատավոր, բայց ճաշակի հարցերում մի քիչ չէր համաձայնվում, և ինձ այնտեղից քրեց, որ ուզում է ի պատիվ Հարություն քահանայի հիշատակին նրա շիրմակարը փոխե և նոր շիրմակար տնե։ Ես ամիջապես հերակրեցի, որ ձեռք չդա, որ օրիգինալ այն մեդաղյա թամբարանը, որ գա, մնա այնտեղ։ Հիմա ինք հարկեց ինձ, ստեցի, լավ չգիտեմ, դուք ինչպես, հիմա դուք տեսակ, կանի, մետաղյա է, ուրեմն փոխեր է, և շատ սխալ որազ է, դա բատմական հարց է, բատմական հուշարձանների արձանակությունները չիպ չեն փոխվիր, հիմա ենթադրում եմ ես, որտև փուն քարը, ինչպես մյուս քերեզմանները, մետաղյա են, այդ մետաղյա փուն դաբանակարը, վստահ եմ, որ մի տեղ բահած են, որովհետև դա գոտրելալ չես կրնարու։ Եվ իմ առաջարկն է, որ հանվի այդ, ինչ որ հայգազուն սրբազանը տրել է, և փուն դաբանակարը տրվի, իմ առաջարկն է, եթե ճարվի։ Հավա, 200 տարվա հուշարձան ինչպես կարելի փճացնել։ Եթե կրտնենք Վեհափառ Տերային բզեդվենք, հայկանուխ սրպազան նրազնատ Էջմիածին թանքրան ենք պերենք, որդեց իշադակ։ Չէ, այնտեղ մի տեղ տրեք։ Բայց Խաչքարը այնտեղ։ Անշուշտ պարինը բադագավար արեց, բայց հասկացողության բագասկար հուշարձանների նկատմամբ, լավ։ Լավ, իմ ողջույնը կուզեմ ուղարկել Գալկատայի և ընդհանրապես համայն հնդկահայ մեր հավատացյալ ժավակներին։ Ես այցելած եմ մի անգամ Հնդկաստան, և Գալկատա, և Բոմբեի, և Մադրաս, ծանոթ եմ հուշարձաններին, իմ այցելության ժամանակ ավելի շատ հայություն գար Գալկատայում, մի, չգիտեմ, 200-300 հայ գար, հիմա գիտեմ, որ ավելի քիչ են, բայց ուրախ եմ, որ ինչպես ենք ջրակը պահպանվում է, եկեղեցին կանքուն է, վարչություն գա, որոնք հոգատար են, ես գիտեմ, որ նրանց նիթական միջոցները առատ են, հարուստ են նույնիսկ, և հետևաբար բարդավոր ալեն լավ բահպանելու մեր այնտեղի հուշարձանները, որտեղ միջոցներ ունեն, գդակներ և այլն, ես ծանոթ եմ այդ բոլորին, և նաև շատ ուրախացա վերջերս ձեր հաղորդումներից լսելով, որ Հայաստանից աշագերտներ, ուսանողներ ուղարկում են մարդասիրական ջեմարանում, ուր աշագերտ ալ չի գար, կամ շատ քիչ, դա շատ լավ միջոցառում է, և ավելին կարելի է ուղարկել, որովհետև շենքը մեծ է, իրենք էլ նիթական միջոցներ ունեն, ուժեղ կծեմ այս, և տողձախսեն մեր նոր սերունդը պատրաստելու հայաստանցիներով, շատ օգտ, այդ դուք այնտեղ եք։ Այս Խաչքարին դիտին գերակցին 50 նոր աշակերտներ Վեհափառ Տեր։
77-ը կան այնտեղ, այս խումբին երալ մարտ 3-ին 50 նոր աշակերտների խումբը պիտի երթա։ Ծափարելի է։ Ձեզ ալգմախտեմ ուշ կարողություն, որ ձեզի հատուկ երանտով, ոգեշնչումով ներգայացնեք եւ Հայաստանը, եւ մեր ժողովուրդը, եւ շինարար ասկաշեն կորց կատարվի այնտեղ։ Շատ լավ։ Մի տեսակ Հնդկահայոց գյանքի վերածնունդի մի նոր շրջան է, որ պիտի սկսի։ Շնորհիվ ձեզի։ Շատ բարի։ Եթե ավելի երիտասարդ լինեի, ես էլ գուկայի անգամը, բայց հիմա արդեն շատ հեռու են, շատ ճանապարհները հեռու են։ Շատ լավ, շատ լավ։